Kanıt! Hak kanıt! Hak kanıt! Hak kanıt! Hak kanıt! Eşe bağlarına kalış kanıtına hakiniz Tassali Krişvask Tatant Nikol Paşinyan'ı Portume Tatant Aski Erosteri Ay Markat Okel Hazat'a direne şuşi Baytay Krişvask'ı Hoşte Hazdele şuşi Ay Zahreli Zahreli Uyurik Kapı gidi ban Hanep ve tutan hala paratik Poşati Poşati Şehzeli hep Portume Tatant Askayın herosleri. Doy Tatank, Doy Fişvaz, Doy Tansali, Doy Şarkayın Trasko, Tutsak Yakı. Doğ, Kutumi Hed, Kuches Karamel Keyler Halleri, Fotik Yerde Arjenaz. Նիկոլ Փաշինյանի նման վիժված ու դասալիկը պետք է կանգնի օրենքի առաջ եւ իր ամբողջ թիմը, որտեւ իրանք դավաճաններ են։ Արդ Նիկոլ Հայաստան Արդ Նիկոլ Հայաստան Արդ Նիկոլ Հայաստան Արժանապատիվ քաղաքացիները կանգնացեն բանակի կողքին։ Արժանապատիվ քաղաքացիները ոչ են ասում։ Դասալիկ, վախկոտ, տակակ, դավաճան, թուրքի մոտերը լպստած, վիզված Նիկոլի և իմ սաղ թիմին։ Ես ուզում եմ նաև դատախազին մի բան ասեմ, Արթուր Դարչյանին։ Այս տակակի մոտերը լպստելիս Արթուր Դավթյան Հիշի, որ սրանք են լպստում են Ալիևի, Ալիևի ու Էրդողանի ֆոտերը, դուք բոլորդ մեկ մարդու պես լպստողներ եք, ուրիշ բան չկա, դուք սաղ դավաճաններ եք, ով չի կանգնի բանակի կողքին, դուք դավաճան եք, ահա